Եմ փորձի փոխանակման առումով կնշեք այս կոնֆերանսի կարևորությունը, քանի որ նաև այլ երկրներից ներկայացուցիչներ կան, ովքեր զեկույցներ կներկայացնեն մանկապարտության ու ծառայության մասին։ Ասման խոսքում նշեցի, որ Հայաստանը կարող է իր ցուցանիշներով հանդես գալ հպարտությամբ, և սա լոկ խոսքեր չեն, գիտեք, որ ամենաբարձր ամբիոններից, ՄԱԿ-ի ամենաբարձր ամբիոններից Հայաստանի ձեռբերումները այս ոլորտում մանկության հետ կապված իցույց են դրվում աշխարհին, և մենք կարողացել ենք բավականին լուրջ կրճատել և նորածնային, և մանկական մահացությունը 30 տարվա ընթացքում, ավելացնել բյուջեն, որը որ բավականին բարենպաստ է անդրադարձել համակարգի վրա, բայց մենք այսօր քննարկման առարկա ենք դարձնում գիտական հենքի վրա դրված վերաբաշխում անելու խնդիրը առողջապահական ծառայությունների առողջապահության ոլորտի, մասնավորապես առողջապահությունը բերել հենց բուն առողջություն ստեղծելու և առաջնային օղակում ապահովելու մանկաբուժության խնդիրը բավականին լուրջ է այսօր, որովհետև միջին տարիքը մանկաբուժների երկրում 68 տարեկան է, մանկաբուժությունը դառնում է քիչ գրավիչ երիտասարդության համար, և թե վատ սովորույթներով, թե կլիմայական, էկոլոգիական ոչ բարենպաստ պայմանների և նաև վարքագծային այդ գաջետ դաստիարակության հետևանքով մենք շատ մտահոգիչ թվեր ենք արձանագրում, մասնավորապես 10-րդ դասարանի ավարտող երեխաների մոտ ըստ մեր հետազոտությունների միայն 7.5%-ն են, որ բացարձակ առողջ են, հիմնական խնդիրները տեսողության և հենաշարժային են, և թե գիրության հետ, թե ուրեմն թերսնուցման հետ կապված եւս ահազանգող տվյալներ ունենք, որը պատճառ է հանդիսանում, որ մենք կարողանանք մեր փորձի փոխանակումը իրականացնենք մեր կոլեգաների հետ արտերկրից, որոնք ժամանել են այս կոնֆերանսին։ Գիտեք, շատ պրակտիկ է պետք լինել այս հարցին, առաջի հերթին նրանց նյութական ապահովվածությունը պետք է լինի, և այս ոլորտում իհարկե այդ մեծ փոփոխությունները, որոնք արվեցին վերջին տարիներին, շուրջ 40%-ով բարձրացավ մանկության տրամադրվող բյուջեն, այնուամենայնիվ երկրորդային օղակում այս ամենը տեղ ունենում, և առաջնային օղակում մնում է քիչ գրավիչ, և իհարկե սոցիալական պաշտպանվածությունը առհասարակ բուժաշխատողների հետ կապված, գիտեք, որ այս հարցը մշտապես գտնվում է քննարկման, զազրելի դեպք լինելուց հետո քննարկման առարկայա դառնում, բայց դա հարիր չէ մեր հասարակությանը, հարիր չէ բուժաշխատողի հանդեպ բռնություն իրականացնել, առավելևս երեխայի հետ կապված մանկաբուժի, իսկ երբ այդ մանկաբուժը շարունակում է իր մասնագիտական օգնությունը և երեխային շարունակում է բուժօգնություն չնայած իրականացված բռնությանը, կարծում եմ, որ այդ դեպքերը պետք է օրինակելի դառնան որպես բժիշկի կեցված մեր ուսանողության համար։ Տեսակետներ շատ ժամանակ հնչում են, որ երբեմն նաև բժիշկներն են որոշակի առումով թերանում իրենց աշխատանքում, ինչն էլ նյարդերի պատճառ է դառնում, վերջի դեպքին ձեր գնահատական ինչպիսին է, ինչ է ձեզ հայտնի, ինչ է տեղի ունեցել։ Որևէ արդարացում չի կարող լինել, որևէ տեսակի բացատրություն չի կարող լինել, ես բացարձակ կողմնակից չեմ, որ ինչ-որ հանգամանքներ քննարկվի, թե ինչու բուժաշխատողին իր մասնագիտական պարտականությունները կատարելիս կարելի է բռնության ենթարկել, առավելևս կնոջ, առավելևս երեխայի ներկայությամբ, և իմ հարգանքի և կարեկցանքի ուրեմն խոսքերն եմ արտահայտում այդ բժիշկում, որը որ շարունակել է երեխային բուժօգնություն իրականացնելը, սա բժիշկի կեցվածք է, իսկ այն ինչ որ տեղի ունեցել, կարծում եմ իրավապահների տիրույթում պետք է լինի, և հասարակական պարսավանքի առարկա պետք է դառնա, դա հարիր չէ մեր ժողովրդին, մեր հասարակությանը, սա եզակի դեպք չէ, սա եզակի դեպք չէ, և պետք է սրա մասին բարձրաձայնել, և համընդհանուր ուժերով սա պետք է ուղղակի հեռացվի մեր ժողովրդի կենցաղից և մեր
մշակույթից։ Օրենքի բաց կա, հա, ինչը ստիպում է ձեռք բարձրացնել բժշկի վրա, մինչև հուլիսի 1-ը նաև քրեական օրենսգրքում կար համապատասխան հոդված, որը հետագայում փոփոխվեց։ Գուցե դա է, հա, նաև պատճառը կամ անպատժելիության մտնոլորտը, որը տիրում է, ստիպում է նման կերպ վարվել։ Ես կարծում եմ, որ այս պայմաններում բացի բացարձակ դատապարտումից այլ քննարկումները ավելի խորացնեն վիճակը։ Չի կարող բացատրություն լինել որևէ տեսակի, երբ բռնությունն է իրականացվում բուժաշխատողի նկատմամբ, կրկնում եմ, կնոջ նկատմամբ, կրկնում եմ, երեխայի բժշկի, երեխայի ներկայությամբ։ Այս ամենը խոսում է նրա մասին, որ մեր հասարակության մեջ կան խորը հոգեբանական խնդիրներ, որոնք դրսևորվում են պարբերաբար այսպիսի ճչացող զազրելի երևույթներով, որի մասին պարբերաբար լսում ենք նաև մամուլից։ Սա համընդհանուր դատապարտման դաշտում պետք է լինի, իսկ իրավապահները պետք է այս հարցում լինեն առավել քան խիստ, հաշվի առնելով, որ հուլիսի 1-ից այդ հոդվածի կետը ուղղակի դուրս եկավ քրեական օրենսգրքից, որի համար ես ափսոսում եմ։ Այո, բուժաշխատողի նկատմամբ իր պարտականությունները կատարելիս պետք է օրենքը լինի էլ ավելի խիստ։ Իսկ ինչ վերաբերում է բուժաշխատողի պարտականություններին, ես կարծում եմ, որ այս հարցի վերաբերյալ քննարկումներ և բոլոր տեսակի հարցադրումները կարող են լինել թե պատկան մարմիններում, թե ուրեմն իրավապահների կողմից, բայց ոչ բռնության ձևով և ոչ հիվանդանոցում, առավելևս երբ դա տեղի ունենում մանկական հիվանդանոցում երեխաների ներկայությամբ։ Ինչ օրինակ են ծառայում, ինչ են թողելու իրանց երեխաներին, մեզ սազական չէ, և ես խստությամբ, ամենայն խստությամբ կարծում եմ, որ այս հարցի պատասխանը պետք է տան մեր իրավապահները։ Նախ կողմնակից չեմ, որ բոլոր մասնագիտությունները թարգմանվեն, որովհետև նրա ուրեմն բարեունչ այդ գնահատականները կարծեմ գերիատրիայի մասին ենք խոսալու։ Այստեղ կա մտահոգիչ մեկ ցուցանիշ, մենք որպես հասարակություն ծերացող հասարակություն ենք, առաջի պահորդությունը կարող ալինի շատ ավելի լավ, որ մեր մոտ ծերերը երկար են ապրում, ես շատ ուրախ եմ, իմ մասնագիտության դաշտում հիմնականում աշխատում եմ տարեց տղամարդկանց հետ, բայց հասարակությունը, եթե 7%-ից ավել, իսկ 60 տարեկանները 12%-ից ավել, դա ծերացող է համարվում, այդ բուրգը, որի հիմքում երեխաները պետք է լինեն և գագաթում արդեն տարեց և ծեր մեր հասարակության անդամները պետք է լինեն, մեզ մոտ խախտվում է։ Ես թվերը մեջբերում արեցի, որ 90 թվականին Հայաստանում ծնվել է 80,000 երեխա, 2000 թվականին ծնվել է 32,000 երեխա և այսօր 36,000 երեխա։ Մենք երեխաների թվականակի հետ կապված շատ լուրջ քննարկման առարկա պետք է ունենանք, որովհետև մեկ վերարտադրողական տարիքի կինը մինչև 49 տարեկան փաստացի 1.6 երեխայի ծնունդ է ապահովում, և բժշկության զարգացումը և սոցիալական պայմանների ուրեմն բարեփոխումները բերում են նրան, որ մեր տարեց մարդիկ ավելի երկար են ապրում, ի ուրախություն մեզ, բայց դա տոկոսային հարաբերակցության մեջ բերում է հետևյալ ցուցանիշների, որ ամբողջ այդ բուրգը խախտվում է, հիմքը սկսում է բարակել, և փաստացի գագաթում մենք ունենում ենք արդեն ավելացող մարդկանց քանակություն, որոնց մեծ սիրով իհարկե խնամք են ապահովում, բայց այդ խնամք ապահովողների թիվը և առհասարակ ուժը երկրի, դա երեխաներն են։ Երեխաների թիվը պետք է ավելանա, տարեցների թիվը ավելանալով մենք ծերացնում ենք հասարակությունը, մենք ոչ թե պետք է այդտեղ քննարկենք ինչ անենք, որ տարեցները երկար չապրեն, հակառակ պետք է անենք, որ երկար ապրեն և լավ ապրեն, և այսօրվա քննարկումը նաև նվիրելու է ոչ թե երկար, այլ նաև ոնց, ոչ միայն երկար տարիներ, այլ նաև արևշատ տարիներ, հա, այդպիսի ոչ թե երկար կյանք, այլ կյանք դեպի տարիներ տալու սկզբունքն է քննարկում, բայց հիմքում դրված է երեխաների
քանակության ավելացումը եւ նրանց առողջությունը, առողջ սերունդ ձևավորելու խնդիրը։ Մեր ապագա սերունդները արդեն մանկության եւ դեռահասության տարիներին ստանում են բազմաթիվ առողջական խնդիրներ, որի արդյունքում նրանք մեծ դժվարությամբ են ձևավորելու այն ավելացրած արժեքը, որը պահելու է նաեւ տարեց եւ մեր ծեր անդամներին, ծնողներին եւ առհասարակ մեր հասարակության այդ հատվածին։